Բարև բոլորին, այսօր նույնիսկ մի քիչ վատառողջ եմ, մրցելու հիվանդացել, ատակություն ունի, հազում է ու մի խոսքով հարբուխ ունի։ Բայց մենք այսօր լավոր ենք ունեցել, գնացել ենք մեր հակոին ենք վերե բացի դրոնից ու լիքը կոնֆետներ ու առաքանոցից, որ փորձարկենք կոնֆետներ, որ դեռ չենք փորձել։ Միգուցե դուք փորձել եք, դուք տեսել եք, մենք չենք փորձել, չենք տեսել։ Տեսել ենք, չենք տեսել։ Ինչևիցե, գնացեք։ Շատ չեն, այսքան են։ Ամեն մեկից մի հատ եմ առել, որ եթե դուք չգա։ Հիմա առաջինը ուզում եմ փորձեմ այս ամենահետաքրքիրը, ավտոները, որի հետ դրել են մեզ գտալներ, լտեսեք ինչ փոքր գտալներ են։ Տղես դուր ցույց տամ հլա ավտոն, ցույց տուր իրանց։ Ավտոն բարձրացավ եւ թող տեսնեն, բալես։ Էսա կամերան։ Տեսեք, այսինց ֆիրման ինչ ֆիրման չգիտենք։ Էսինց։ Անյա է դուրս, հետեւա հարցականա։ Բացեք տեսնենք հլա։ Աչքիս մինչ խավարիկ է։ Ուհ, նիմո։ Բաց տղես։ Բանի պես արած են, Tinder-ի։ Ահ, շատ յարկի է բանը, ասենց շոկոլադը։ Ասենց, ահ։ Հելը պորձենք, բայց համով կլինի։ Հելը։ Չէ։ Հելը պորձենք պտի։ Չէ։ Մենց ուղտես նաց պորձենք։ Չէ։ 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 Նա պետք է փորձես, որ մարդկանց ասես համով։ Բայց համովա։ Համովա, դες ասում համովա փորձիլը։ Մեջ պետք է ներեկը։ Վիճիննաները աչքից բոլորը։ Փորձես համով չլի չես ուտի։ Նամ։ Նամ մեջից։ Պեչենին, ամ պեչենին կեր։ Ան։ Լավ, շոկոլադիկը։ Ներեկի չեմ ատում։ Պեչենին չես պեչենին։ Մուվա պեչենին։ Պեչենից եկեր համսա։ Ներեկի պեչենին միշտ էլ համովա։ Լավ, ինչի գտալ են։ Լա, լա, պտիշ։ Մեր կոճը շատ մեղ կտալա։ Նա որ չի ճարտա։ Նա։ Ոնցն է։ Արժե էլի առնել սրանից։ Դավա։ Արժե էլի առնել սրանից։ Հա։ Հա։ Ու 50 դրամ էր։ Կոպիտներ։ Չորս հավիմ գտու։ Դե ո՞վ կա ու դերից մի անգամ չի տիպա հեր հա օգտագործեիր։ Բայց այն մասը մի կերկեղտոտա։ Դեսին գտալով, լավ էսի անցանք առաջ, վսյո։ Հաջորդը։ Ախորանի մեջ ենք գցում։ Կոնտրոլ դիսլատինան։ Դիսլատինան, փորձում ենք դիսլատինան։ Դիսլատինը երկու հատ եմ առել, փաստի։ Մի հատ նույնն եմ վերցրել, ուրեմն ցույց տանք մի հատ։ Մարդիկ պետք է տեսնեն, որ իրանք էլ ուզում են փորձել, տեսեք, սենց է։ Դրա ձևը։ Кислотное чудище, жевательная конфета։ Նայեք։ Գույնը։ Սիրանյուղ այարտո։ Հոտը համեր։ Սոգույնել այարտի։ Ու համեր։ Օ, նոյ։ Նոյ, ելը գույն է սիրունը։ Ոյ։ Ես սիրում եմ ավելի շատ ֆիոլետով։ Դե լեկցի։ Անունը վիշնի։ Իր համը վիշնի։ Blueberry-ա, blueberry, վիշնյաչի, blueberry։ Վիշնյա գրած։ Վիշնյա, վիշնյա։ Էս ինչա, lime։ Lime։ Красит язык։ Ներկում ալեզում։ Նո, յայ, եսի ներկում ալեզում։ Դուրը փակի տղես, լավ չփակեցի, որ papai, մի հատ գնա papai դուրը փակի, որ հլ դավայ, գնա ջուն գնա։ Դավայ։ Սաթույնա է բայց։ Ես ակասեմ բավարտին ախես երեքին տալ։ Մենք ենք գերե մեծացել, կա՞տը մեծացել։ Ծամը կոֆետա։ Հետո իրան կամենը չեն ուզում։ Սենց որ փորձարկումն են կանում նոյ։ Պլաստիլինա։ Ես լինել չի։ Դա դա չի։ Մամա, դու։ Ախ։ Մամա։ Գոնա տանս այն։ Ու՞չ եկա։ Հե՞։ Դու՞չ եկա նայես։ Նայես։ Դե նոր գիշի։ Բաշի։ Ատոմները դկարն են։ Բանա դա։ Մամա։ Ժովացնի այն։ Էսի ալի։ Ահա։ Բաշի։ Դույա։ Մի քիչ։ Երկար որ տանում ես, դու մի բաց, բացի, պիտի ցույց տամ։ Հա, գոցն։ Իմ ավելի կնտրես։
Անցանք առաջ, դուր։ Հաջորդը, բասի չի ստանք, նոր բացենք, բասի չի ստանք։ Վզրվնոյ ռեակտը, կլուս կլուս, վզրվնոյ կարամելը, նմենք եսանք։ Կարանք ես ինչ ուտենք, որդը վեսի հազարան կմտենք։ Հապես Հոտը դուրս եկավ, դավայ։ Նրա մեջինը պիտի ցույց տամ, չի՞։ Նայիկ, ինքը փոշի է։ Տակ։ Այա։ Յա, հավոր։ Մի դեսակ զզվելի համ ունեմ։ Փոշիկի համա գալի։ Լավը չէ։ Փույե, կները կյարտի, բայց փույե։ Հիմա լիդինեց ենք ուտելու։ Այս լիդինեցը 250 դրամ է։ Վայ, սվետաֆորա։ Վայ, ի՞նչ է սվետաֆորա։ Կարմիր։ Իսկ դու գուդեք, գուդեք։ Դու գիտեք սվետաֆորի գույնը, քո քոլեգուն ո՞տես ինչ է լացում, հավա։ Բայց դեր չտաս։ Աչնես ա պապան դա։ Կարմիր։ Աչում ենք։ Այս կարմիրն եմ ուտելու։ Այն ուտի պապան կանչում։ Բռնեք դուք փորձեք, արի արի դուք փորձեք, ես եկա։ Կորտոտիա։ Նանի։ Ձեմ էտի աչկիս լիմոն։ Իս դուրս չեկավ։ Համով է։ Ինչ որ կոնֆետ կերել են դրա համար է դենց լիմոն։ Ամ։ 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 Դուրս չեկավ։ Ամ։ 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 Սենք շատ ենք փորձել, մենք փոքր ժամանակ։ Ու փորձել։ Մենք այդ տղա դու չէ։ Ես դու չեկա լոշենի։ Կրաշ։ Եղեք ուտում։ Հաճախ չկի ժամանակ, այլ օգտագործել խաղերի մեջ։ Կամել կարելի է դա։ Շատ ուժեղ արամատը։ Մաներ, եմ դեմսիկներ։ Գեր։ Չես ուզում։ Նույն է դրա չունի։ Չի ուզում։ Մեր են հին, սրանց համի ատոչնի։ Այս ենք բացում։ Բեբի ատոչում։ Բեբի։ Բեբի կենդի։ Peach flower candy։ Պերսիկի առամատովա։ Պերսիկը դրպցնա։ Պերսիկով ասիլում։ Իյո։ Հոտա գարիս ուժեղ, հոտ կաշեք, ուժեղ հոտ առագարի, անցանք առաջ, չէ հանգես, տեսեք ինչ է տոքսքիրո, կաշեցքիք են, բրեն են այն, չէ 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 չ
Սապոնի համա գալի, քո ընդեղը որ վախում ես ուտես, սրանից վա լավնա։ Կարոչս դու դուր չեկավ կոնֆետներին, ոչ մեկա։ Ե, ընդեղը դուրը։ Անցանք սրանք, սրանք ծանոթ ենք, սկիս լայ նաչինքը էլ, էտը շիպիտ իշակիրու էտ, շիպուչը կոլ է, էլեկտրաշոկ։ Ես սրակ արմին եմ կերել, շատը դույա։ Վայաս ես ես ու դյա։ Հասա պիտի պարան։ Վայա։ Ես մենակ հավանեցի, մենակ ես հավանեցի, շո։ Կոլա, դր ընտա կոլա։ Հետաք շրության հանա կարլի առասին, բայց ծաղ թույնա։ Կոլա, դրած, կոլա։ Հող ես դու բացիմ ծամի, որ ստան ձմա։ Այ։ Այ, արի մոտիկ թող մարդիկ դեմքը տենար, ոնց ես այլ ալվում, Եթե փորձել եք ես կամ պտեց գրեք գնացին կատա։